Ողջույն սիրելի հետևորդներ, սիրելի տնային տնտեսուհիներ, կրկին հանդիպեցինք։ Այսօր ցանկանում եմ պատրաստել շատ համեղ պеченьեներ, շերտավոր պеченьеներ։ Ստացվում են շատ համեղ եւ շատ գեղեցիկ։ Ինչ է հարկավոր մեզ դրա համար։ Մեզ հարկավոր է 50 մգ կաթ, 2 ճաշիկ թալ շաքարավազ, 1 ձու, 1 տուփ վանիլ, 150 գրամ շաքարավազ վրան շաղ տալու համար, 1 պտղոն ծաղ, 1 թեյիկ թալու կես խմորիչ, 150 գրամ կարագ, ալյուր, ինչքան տանի։ Պետք է ստանանք փափուկ ձեռքերին չկպչող խմոր։ Անցնենք գործի, սկսենք պատրաստել։ Համապատասխան ամանի մեջ լցնում ենք 2 ճաշիկ թալ շաքարավազ, 1 թեթև թեյիկ թալու կես խմորիչ և 50 գրամ կաթ։ Կաթը պետք է լինի 30 աստիճան։ Այս զանգվածը թողնում ենք 10 րոպե, որպեսզի խմորիչը ակտիվանա։ Խմորիչը ակտիվանալուց հետո կշարունակենք պատրաստել խմորը։ Արդեն անցավ 10 րոպե, ավելացնում ենք հալած կարագը, կոտրում ենք 1 ձուն, ավելացնում ենք մի պտղոն ծաղ, 1 տուփ վանիլ, և մեր այս զանգվածը լավ խառնում ենք։ Լցնում ենք ալյուրը և հունցում ենք փափուկ խմոր, ասեմ, որ ալյուրը նախորդ մաղով անցկացրել եմ։ Խմորը արդեն պատրաստ է, կթողնենք 40 րոպե, որպեսզի խմորը գա։ Արդեն անցավ 40 րոպե, բացենք, տեսնենք ինչ ենք ստացել։ Խմորը բավականին հանգստացել է, այժմ տեղափոխենք սեղանի վրա և սկսենք բացել։ Հարկավոր է խմորը բացել, ոչ շատ հաստ, ոչ շատ բարակ։ Խմորը մի փոքր բացելուց հետո վրան մի կողմը շաղ ենք տալիս շաքարավազը։ Մի կողմը շաքարավազը լցնելուց հետո վրա ենք բերում խմորը և կրկին բացում ենք։ Այս գործողությունը կրկնում ենք 3 անգամ։ Մի քանի անգամ շաքարավազը լցնում ենք և ծալում ենք, ինչքան շատ ծալեք, այնքան
իր շերտերը ավելի շատ կլինեն ու գեղեցիկ կլինեն։ 3-ից 4 անգամ ծալելուց հետո հիմա հարկավոր է գեղեցիկ բացել վերջին շերտը, կրկին վրա շախտա շաքարավազ, այնուհետև կտրել ինչպես ցանկանում ենք։ Խմորը բացում ենք 5 մմ հաստությամբ։ Այժմ բացեցինք, վերջացրեցինք, հարկավոր է վրան կրկին շախտա շաքարավազը։ Շաքարավազը շախտալուց հետո հարկավոր է կտրել։ Կտրեք ինչպես ցանկանում եք, թանկագիններս, ինչպես նախընտրում եք, ինչ կտրված որ սիրում եք։ Կտրում ենք, դնում ենք ջեռոցի տապակի մեջ, ջեռոցը նախորդ միացրել եմ, որպեսզի տաքանա, ուղարկում ենք ջեռոց 180-ից 200 աստիճանի տակ, 20-ից 25 րոպե։ Ահա թանկագիններս, մեր շերտավոր պեչենիները արդեն պատրաստ են, թխվեցին 20-ից 25 րոպե, թողեցի մի փոքր սառեցին, հիմա ցույց տամ ինչպես է ստացվել, տեսեք շերտերը որքան գեղեցիկ, որքան լավ է բարձրացել, ասեմ, որ ստացվում է շատ արագ և շատ համեղ են, փափուկ համեղ թխվածքաբլիթներ։ Պատրաստեք և վայելեք, այսօր էլ այսքանն էի պատրաստել, ստեսություն, մինչ նոր հանդիպում։